Հանուն Հոր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Եդեմ դրախտի նման ես, բարի պտուղ բերեալ ես, Աստուածածին, մեղայ քեզ։ Ժողովրդական երգերը, մեր եկեղեցու սուրբ հայրերը Սուրբ Աստուածածնին դրախտին են նմանեցնում։ Դրախտը արարչության երրորդ օրն է ստեղծվել, ինչպես ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Այդպես էլ Սուրբ Աստուածածինը ժամանակների երրորդ օրվա լրումին եկաւ։ Աստուած երեք օրենքներով է խօսել մարդկության հետ։ Աբրահամի հետ բնական օրենքով, Մովսէսի հետ գրաւոր օրենքով եւ մեզ հետ շնորհի օրենքով։ Եւ այսպես Սուրբ Աստուածածինը երրորդ օրվա ստեղծուած դրախտը կարծես լինի, որից ծնվեց մեր Տէրը Յիսուս Քրիստոս։ Դրախտում անփուծ ծառեր կային, կենաց ծառն էր, որից կախուած էր կենաց պտուղը։ Այդպես էլ կենաց ծառը դրախտում մեր Տէրն է Յիսուս Քրիստոս, կենաց պտուղը, որից ճաշակելով մենք կարող ենք անմահութիւն ճաշակել։ Մի թագաւոր կայ, որ երեք այգիներ ունէր։ Այդ այգիներից առաջինը կենդանիների, խոզերի կողմից ոտնատակ եղաւ, տրորվեց, եւ այլեւս հնարաւոր չեղաւ այդ այգին վերականգնել։ Ուստի լքուեց այդ այգին, մոռացուեց, թագաւորը այլեւս այդ այգին չէր այցելում։ Երկրորդը, թէպէտ ոտնակոխ եղաւ, ոտնատակ եղաւ, բայց հետո վերականգնուեց, պարսպապատուեց եւ այլեւս որեւէ կենդանի չէր մտնում այնտեղ։ Թագաւորն էլ ժամանակ առ ժամանակ այդ երկրորդ այգին այցելում էր, այնտեղ հանգստանում էր։ Բայց մի երրորդ այգի կայ, որ ոտնակոխ չեղաւ, չտրորուեց կենդանիների, մարդկանց կողմից, այլ միշտ ցանկապատուած, մաքուր ու բարօր մնաց։ Եւ թագաւորը միշտ սիրում էր այդ այգին այցելել, գնալ այնտեղ հանգստանալ, այնտեղ հանգրուանել։ Այդպես էլ մեր Տէրը Յիսուս Քրիստոս, թագաւորների թագաւորը, տէրերի Տէրը, մարդկութիւնը կարծես երեք այգիներ լինեն։ Առաջին այգին ծանր մահացու մեղաւորներն են, որոնք ոտնակոխ են լինում մեղքերի, չարերի, սատանաների կողմից եւ այլեւս չեն վերականգնվում, չեն զղջում, չեն խոստովանում, չեն ապաշխարում, եւ թագաւորը այդ այգին այլեւս չի այցելում։ Երկրորդը մեղաւորներն են, որոնք զղջացել են, դարձի են եկել եւ կրկին ցանկապատվել են, մաքրվել են, կարգաւորվել են, եւ թագաւորը ժամանակ առ ժամանակ այցելում է այդ երկրորդ այգիները, դարձի եկած, զղջացած մեղաւորներին, որոնք խոստովանությամբ եւ ապաշխարությամբ արժանանում են Տիրոջ մարմնի եւ արեան հաղորդությանը։ Քրիստոս այցելում է մեզ, մեղաւորներիս։ Բայց մի երրորդ այգի կայ, հենց սա դրախտն է, դրախտի եդեմական պարտէզը, Սուրբ Աստուածածինը, որը ոտնակոխ չեղաւ, չտրորվեց, ցանկապատը չքանդվեց եւ միշտ մաքուր, միշտ սուրբ, Սուրբ Կոյս Աստուածածին Մարիամ ենք ասում, մնաց մաքուր ու անաղարտ այս այգին, մեր եդեմական պարտէզն է, դրախտն է սա, որ մեր Տէրը Յիսուս Քրիստոս, թագաւորների թագաւորը, միշտ այցելում է, այս այգում է բնակվում։ Եւ հենց Սուրբ Աստուածածինը այսօր, վերափոխվելով, գնացել է երկինք, իր միածին Աստծո, իր միածին Որդու աջ կողմում է, ինչպես եկեղեցու սուրբ հայրերն են ասում, եւ միշտ վայելում է Քրիստոսի ներկայությունը։ Նոյի օրոք, երբ ջրհեղեղ եղաւ, ինչպես Սուրբ Գրիգոր Տաթեւացին է ասում, ջրերը բարձրացան, ծածկեցին ողջ երկիրը, բայց ամբողջ երկիր մոլորակի վրա մի վայր կա, մի տեղ կա, որ ջուրը չհասաւ։ Դա դրախտն է։ Դրախտը երկրի վրա է, բայց երկրից բարձր է։ Եւ ջրհեղեղի ժամանակ ջուրը չհասաւ դրախտին, չմտաւ այնտեղ, չողողվեց։ Դրախտը մնաց անաղարտ, մաքուր։ Եւ երկրորդ գալուստին, Քրիստոսի երկրորդ գալուստին, երբ ամբողջ աշխարհը հրով եւ կրակով պէտք է այրուի, կրկին դրախտին չի հասնելու կրակը, որտեւ դրախտը բարձր սուրբ վայր է։ Իհա, այս դրախտը հենց մեր Սուրբ Աստուածածինն է։ Ոչ այն ժամանակ, ոչ էլ այսօր դրախտին չհասաւ ոչ ջուրը, ոչ էլ հուրը, այլ անաղարտ ու մաքուր մնաց մեր դրախտը, մեր Սուրբ Աստուածածինը։ Եւ եթե մենք էլ ուզում ենք կենաց պտուղը քաղել, դրախտում շրջել, ապա պէտք է դիմենք Սուրբ Աստուածածնի բարեխօսությանը, որտեւ բոլոր մայրերի մայրն է, բոլոր զաւակների սիրասուն մայրն է Սուրբ Աստուածածինը, որտեւ եթե մենք Քրիստոսին եղբայր ենք կոչում, ապա Աստուածածինը մեզ համար մայր է։ Ինչպես մեր Տերը Ավետարանում ասում է, եթե քո հայրն ու մայրն էլ քեզ լքեն, ապա Սուրբ Աստուածածինը մեր մայրը եւ Հայրը Աստուած մեզ չի լքի, քո Տերը քեզ չի լքի։ Բոլոր որբերի մայրն է Սուրբ Աստուածածինը, բոլոր որբեվայրիների մայրն է, բոլոր որդեկորույսների մայրն է Սուրբ Աստուածածինը, գթած ու ողորմած սիրասուն մայր է մեզ համար։ Ուրեմն այսօր, այս սուրբ տօնին, Սուրբ Աստուածածնի բարեխօսութիւնը պէտք է խնդրենք, որ վերափոխուել է իր միածին որդու աջ կողմում է եւ համարձակ բարեխօս է մեզ համար։ Մենք համարձակութիւն չունենք Քրիստոսին դիմելու, բայց Սուրբ Աստուածածինը մեզ համար բարեխօսում է եւ մենք մի փոքրիկ համարձակութիւն ենք ձեռք բերում դիմելու մօրը, որպէսզի մայրն էլ դիմի իր որդուն, միածին որդուն, մեր Տիրոջը Յիսուս Քրիստոսին։ Ուրեմն հիմա մի փոքրիկ աղօթքով դիմենք Սուրբ Աստուածածնին, թող բարեխօսի մեզ համար։ Ընկնում ենք քո առջեւ, Սուրբ Աստուածածին, եւ աղաչում ենք անարատ կոյսիդ, բարեխօսիր մեզ համար, փրկելու մեզ ամէն վտանգներից եւ փորձութիւններից։ Ամէն։